I'm a soldier. Yo. Never was a thug, just infatuated with guns. Never was a gangster till I graduated. We work the nights by the water. She's gone astray, so far away from my father's daughter. She just wants her life. For a baby. Ձեր հետևորդներ, այսօր մեկնարկում են Գոզջի մի հետ համատեղ մեր երրորդ հաղորդումը Ավան մասնաճյուղից, ավելի կոնկրետ Բաբաջանյան 18/13 հասցեից։ Հետևեք մեզ, քանի որ շատ հետաքրքիր թողարկում է սպասվում։ Գնացին։ Ժիմ Ավան մասնաճյուղի ֆիթնես սուպերվայզեր, ինչպես նաև Բռնցքամարտի մարզիչ։ Կուզենայինք գծել, որ Ավան մասնաճյուղը առանձնանում է իր մատարվեստերով, բռնցքամարտով, MMA-ով, Muay-Thai-ով, ինչպես նաև CrossFit-ի փակ տարածքով, նախադեպ չունեցող փակ տարածքով, գիմնաստիկայի ինչպես փոքրերի, այնպես նաև մեծերի համար, մարմնամարզության դասընթացներ, գործում են խմբակներ, վերանշված մարտավերջների խմբակներ, այսինքն չունենք տարիքային սահմանափակումներ։ Կուզենայի նաև ընդգծել, որ վերանշված մարզաձևերով զբաղվում են լիցենզավորված և բանիմաց մասնագետներ։ Ես Գևորգ եմ, Gold Gym Ավան մասնաճյուղում աշխատում եմ որպես CrossFit-ի մարզիչ։ Ինչու զբաղվել CrossFit-ով, CrossFit-ը նոր ստեղծվող մարզաձև, որ ունի ընդամենը 20 տարվա պատմություն, իր մեջ ներառելով 15 տարբեր մարզաձևեր, որոնց մեջ մտնում են ատլետիկան, ծանրամարտը, մարմնամարզություն և շատ այլ մարզաձևեր։ Խորհուրդ եմ տալիս զբաղվել CrossFit-ով, որովհետև CrossFit-ը միաժամանակ իջեցնում է մարզիչ արբի քանակը և ավելացնում մկանային զանգվածը։ Փորձեք։